Հաշեշ փրկարար ծառայությունը, որը գործում է Նինոց Մինդայի շրջանում, կարելի է համարել ամենակարևոր ծառայություններից մեկը, քանի որ սա այն ծառայությունն է, որ մարդկանց փրկում է վտանգից։ Իսկ այս 2 ամիսների ընթացքում ինչպես են իրականացրել իրենց աշխատանքը հաշեշ փրկարար ծառայությունը, մենք փորձեցինք պարզել տեղում։ Ամենայն վստահությամբ կարող եմ ասել, որ մեր հաշեշ փրկարարական ծառայությունը ծառայությունից պահանջվող աշխատանքները կապված հրդերների հետ, կապված փրկարարական աշխատանքների հետ իրականացրել է։ Այսինքն, չի եղել այնպիսի դեպք, որ մեր պատճառով մենք ուշանանք հրդերից, մեր պատճառով ուշանանք փրկարարական աշխատանքներից։ Այսինքն, ամեն կերպ աշխատում ենք մեր ունեցած տեխնիկան պայել սարքի վիճակում, որ անհրաժեշտության դեպքում մեր պատճառով ոչ մի արդակարգ պատահար տեղի չունենա։ Թեգուզ և գիշերվա կեսին, եթե պահանջում է տեխնիկայի ինչ-որ մաս վերանորոգել, գիշերվա կեսին մենք պատրաստ ենք այդ աշխատանքները իրականացնելու։ Պատահել այդպիսի դեպքեր ևս, որ գիշերը տեխնիկան անսարքին է եղել, այս ամբողջ անձնակազմը մեկ գիշերվա ընթացքում կարողացել է տեխնիկան նորոգել և նորից գնալ փրկարարական աշխատանք կատարելու կամ ասենք հրդեհին ժամանակին հասնելու։ Ասեմ, որ այս տարի ունեցել ենք մոտ 30 հրդեհներ, որոնք կարողացել ենք ժամանակին մեկուսացնել, կախված այն բանից, երբ է մեզ կանչը, երբ է մեզ հասել, ադայր այնպես, որ ասենք տանտերն է ուշացրել կանչելը, մտածել են, որ հարևաններով, ասենք գյուղացիներով կարող են այդ հրդեհը մեկուսացնել, բայց ի վերջո տեսել են, որ ուժից դուրս է, կանչել են մեզ և մենք ժամանակին, առանց վարաներու ժամանակին կարողացել ենք տեղ հասնել և օգնել այդ հրդերները կանխելու, մեկուսացնելու համար։ Փրկարարական աշխատանքներին ևս կարող եմ նույն բանն ասել, որովհետև տեխնիկան ամեն կերպ մենք աշխատում ենք սարքի վիճակում պահելու, անհրաժեշտության դեպքում ժամանակին դուրս գալու։ Չնայելով իր դժվարին աշխատանքին ու պայմաններին, հաշեշ փրկարար ծառայությունը շարունակում է փրկել մարդկանց ու կատարում իր աշխատանքը լիարժեք։ Ինչպես նշեց փրկարար ծառայության բաժնի պետ Վահան Մարգարյանը, նրանք աշխատեն ամեն կերպ օգնել այն մարդկանց, ովքեր ունեն ծառայության կարիքը առանց որևէ դժվարության։ Մնում է միայն, որ բնակիչները զանգարեն ճիշտ հեռախոսահամարով և նշեն գտնվելու վայրը։ Իսկ հեռախոսահամարներն են 2239-51, 2225-38 և 595-30-05-02։ Փրկարարական աշխատանքներ կատարելու համար լրիվությամբ, ասենք բարձր մակարդակով կատարելու համար մեր ունեցած տեխնիկան շատ քիչ է մեր շրջանի համար, որտեղ մենք բոլորս էլ գիտենք, մեր շրջանը այնպիսի լեռնային շրջան է, որ ծմերը մեր մոտ շատ խիստ է։ Մեր ունեցած մեկ տեխնիկան, որը չեմ սխալվի, եթե ասեմ, որ արդեն մոտ 30 տարեկան, 30 տարվա մեքենա է, 30 տարվա մեքենա է, բոլոր աշխատանքները ասեմ, որ կատարում ենք գերազանց այդ մի տեխնիկայով, դա անհնարին է, որովհետև կանչը լինում է, ասենք կոնկրետ երեկվա օրինակն ասեմ, առաջի կանչը Հեշտիայի գիծը, Հեշտիայի գյուղական համայնքի ճանապարհը, երկրորդ կանչը Տիգրաշենի գյուղական համայնքի ճանապարհը, երրորդ կանչը Փոքր Խանջանի գյուղական համայնքի ճանապարհը, իսկ մեր ունեցած մեկ տեխնիկայով մենք մեկ ժամվա ընթացքում այդ բոլոր աշխատանքները չենք կարող կատարել, ֆիզիկապես չենք կարող կատարել, որովհետև ընդամենը մեկ տեխնիկա ունենք և մենք հույս ունենք, որ մեկ տեխնիկա ևս հնարավոր է ձեռք բերել այդ դեպքում, չնայած որ այդ ֆրի աշխատանքների համար 2 տեխնիկան էլ քիչ է, բայց այնուամենայնիվ գոնե տեխնիկաներից մեկը գնում է մի գյուղական համայնքի ճանապարհին, մյուս տեխնիկան գնում է մյուս գյուղական համայնքի ճանապարհին։ Ես աշխատանքի փորձից ելնելով
հունվար փետրվար ամիսներին մենք բոլորս էլ գիտենք թե ինչպես սաստիկ քամիներու ծյուն է մեր մոտ տեղում այդ դեպքում մեր աշխատանքը ավելի լուրջ բնույթ է կրում որտեղ դա պատասխանատու աշխատանք է մենք չպետք է թույլ տանք արդակարգ ոչ մի պատահար այսպես մեր ժողովրդական խոսքով ասած ոչ մի քրտից ոչ մի կատիլ արում պետք չոսե որտեղ դա մեր աշխատանքն է մենք բոլորս էլ այդ աշխատանքին լուրջ մոտեցում ենք ցուցաբերում բարգավաճառությունը հիմնականում 99% հիմնականում ցան հետևանքով երբ մեքենաներ ասենք մնում են ցան մեջ այդ աշխատանքներին ենք հիմնականում մասնակցում 99% պատահել է նաև որ ասենք վթարներ ժամանակ մեքենաների վթարներ ժամանակ էլ երբ ցանկ ազանք ստանում ենք մենք ասենք գնում ենք այդ վթարի տեղամասը եթե պետք է օգնել մեր աշխատանքը կատարելու օգնում ենք Հրշեջ պրգարար ծառայությունը, պրգարարական բաժինը 4 աշխատող են գարաժ, բայց 4 աշխատողը շատ քիչ է, պրգարար ծառայության համար մենք խորհրդակցել ենք պարոն Ղարսյանի հետ, կանգեբելի հետ, որ մեր աշխատողների քանակը քիչ է, հունվար փետրվար ամիսներին տեսնենք, հնարավոր է, որ Եվս 5-ով ավելանական 6-ով Ապրելով ժամանակակից պայմաններում միևնույնն են կան ծառայություններ, որոնք գտնվում են այսպես ասած հին ժամանակաշրջանում։ Այդ թվում է հրշեջ ծառայությունը։ Հուսանք որ մի օր էլ կվերանորոգվի ու բարեկարգ տեսք ունենա հրշեջ ծառայության շենքը, ինչպես որ վերանորոգվեց շրջանային հիվանդանոցի ու ոստիկանության շենքը։ Չէ՞ որ հրշեջ ծառայությունը երրորդ կարևոր ծառայությունն է հիվանդանոցից ու ոստիկանությունից հետո։